գործնական ասեմ, այո, Միացյալ Նահանգների դեսպանը որպես մի երկրի, մի պետության ներկայացուցիչ, որը հրապարակավ բարձրաձայնել է, հայտարարել է, կեցվածք է դրսևորել, իհարկե երկակի ստանդարտներով, աշխարհի ցանկացած պետությունում մարդու իրավունքների պաշտպանության, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունում։ Ուստի և այդ հավաքը կարևոր է, կեցվածքը, այստեղ Լիդիանի մասին խոսք գնաց, իհարկե միայն Լիդիանը չի, բայց քանի որ հիմա Լիդիանի մասին խոսք գնաց, միակ կին, հա, հալածվող, բանտարկված և պատանդառ։ Լիդիանը իրականում պատանդ է։ Կեցված դրսևորեն, ասենք, Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ, նամակ հանձնեն, կամ կարող է լինեն մարդիկ, որոնք այդ դեսպանին փորձեն ասել՝ դուրս եկեք Հայաստանից, որտեղ ձեր կեցվածքով է, որ այսօր Հայաստանի բանտերը լցված են, իսկ իրանց բերանները ջուր առած և միգուցե թելով էլ կապած է, այսպես։